Սոնետ հպարտի ես ագանգվու գանցխադեպը սապցել եպսամ գանցխադեպը շգայրթին է բա իմ խելշեքրուլ է բազես այուբրովս ռոմնիթաց մադնեուլիս մպլոբալ ռուսուլ կոմպանիաս մոսախլեովիս ջամթոլուբի Հաչաչիլածը մատնողության դադեպուլի խելշեքրուլեմիս սաստրապոտ գաղուկ մեպաս մոյիտխովս։ Համշետախվեմիս մի խետվից մոյեղսնա ույլա պասուխիս գեպլովա ռուսուլ կոմպանիաս, հած ակամդ է կունդա չադենիլի, միս ռուս Ես արի տխութմետի սոպելի, ռոմելից իրտխեբոդա այա մադնեուլիս մի էր դաբինձուրեբուլի ես, ասետքատ սխլեբից, դա ռոմելից չեիցավեր ումաղլեսի տոքսիկ ուրի նիվթի էրևել։